يجب أن يستقيم في الساعات القادمة 20 أكتوبر الكريم. Այդ միջոր էժամ 4-ն է վյուչրեն գներգայացնենք հայերեն լուրերու հաղորդումը և գսկսին խորակիրներով։ Կերիներուն հարազատները գտեսակցին բրի հետ։ Աբահովագան ուժեր գպացը հայդեն սուրյացի ընդիմատիրներ արևանքող խմպակմը։ Կրդական պեշմերգայի ուժերը գմոդենան եզդիներու սինջար լերան։ Իսկ այժմ գանցնենք մանրամասնություններու և գսկսենք Լիբանանեն, ուր Սուրիո հետ սահմաններուն վրա կերևարված զինվորներուն հարազատները այսօր շարունակեցին իրենց դեսակցությունները, անոնց հերթական հանդիպումը այն ընթինեի մեջ էր խորհրդարանի նախագահ Նեբիհ Բրիի հետ, քննարկելու համար կերիներուն թղթադրարը և այդ ուղղությամբ խորհրդարանի նախագահային թիրքորոշումը։ Բրիի դեսակցության ընթացքին հարազատներուն հաստատած է, որ զինվորներուն թղթադրարը բոլոր լիբանանցիներուն կվերապերի։ Անվերստին գոչուղեց թղթադրարը հանցնելու աբահովական և զինվորական բատկան մարմիններուն։ Բրի նշեց, որ փոխանակումի սկսպունքը արձարձված թղթադրարները մեկն է և այդ հարցով կհամագործակցի երեսփոխան Ուալի Ջմլատի հետ։ Հարազատներու պատվիրագությունը նաև հաստատեց, որ նոր միջնորդ չգա քերիներուն հարցով։ Հարազատները նշեցին, որ կառավարությունը պիտի կազմի աբահովական հանցնախումբը լուծելու համար այդ խնդիրը։ Անոնք նաև շեշտեցին բանակցությունները քաղնապար իրականացնելու անհրաժեշտությունը։ Զինվորներու հարազատներ նաև հաստատեցին, որ իսլամ գրոնավորներու խորհրդին մաս կազմող շեյխերու արսել բարձունքներ ուղված այցելությունը անձնական նախաձեռնությամբ տեղի ունենա, ոչ թե իբր կառավարության կողմէ կորձուղված պատվիրակներ։ Աբահովական առումով ներքին աբահովության ուժերը արևմտյան բեկայի մեջ բացահայտեցին Սուրիո իշխանություններուն հետ համակորձակցող խմպակմը, որ Լիբանանի մեջ կարևանքեր սուրիացի ընդդիմատիրներ և զանոնք Սուրիա կդեղափոխեր։ Աբահովական ուժերու դեղեգահավաքի բաժամունքի կատարած խուզարգումներուն ընթացքին ցերպակալված անձերը ըստ աբահովական դեղեգություններուն անդամներ են բահսկուսակցության Լիբանանյան մասնաճյուղին, գլխավորությամբ կուսակցության բեկայի շրջանի պատասխանատուներեն Մեջեդ Մանսուրին։ Վերջինիս կողքին ցերպակալված են նաև խմպակի այլ անդամներ թիվով 7։ Աբահովական ուժեր գնշեն, որ բացահայտված խմպակը վերջին օրերուն արևանքազ է, քանի մը ընդդիմադիր սուրիացիներ ու զանոնք ինքնաշարժներով փոխադրած է Սուրիո հետ լեռնային բարձունքներ, ուր արևանքյալները հանձնված են սուրիական կողմին։ Վարչապետ Թամամ Սալամի գլխավորությամբ այսօր վարչապետարանին մեջ տեղի ունեցավ քարյուղային հարցերու քննարկման դնորինման խորհրդի նիստ, ներկայությամբ ուժանույթի և ջուրի հարցերու նախարարին, ինչպես նաև քարյուղային ոլորտի պատասխանատուներուն։ Դեսակցության ընթացքին քննարկվեցան քարյուղային թղթադրարին վերաբերող վերջին զարգացումները, կառավարության մոտ որոշումներ առնելու անհրաժեշտությունը այս հարցով։ Սայդայի մեջ կասկածյալներ առավոտյան փորձած են հրգիզել քաղաքին մեջ տեղադրված հսկա դոնածարը։ Հրշեջներ իսկույն միջամտած են և մարած են հրթեհը նախքան դոնածարի ամբողջական հրգիզումը։ Քաղաքապետ Մհամմադ Սաուդիի համաձայն հրգիզումի փորձին նյութական վնասները չնչին են։ Քաղաքապետը դիտել տվավ, որ դոնածարը հրգիզել փորձած են 20 տարեկանը չհատած 4 սուրյացի բադանիներ անորոշ պատճառներով։ Ան նաև հաստատեց, որ քաղաքին մեջ խրովություններ հրահրելու փորձերը պիտի ցախողին։ Աբահովական դեղեկություններ նախապես նշած էին, որ դոնածարը հրգիզել փորձած են մոտորսիկլետի վրա ժամանած 2 անձեր։ Նույն քաղաքին մեջ աբահովական ուժեր օդը գրակ բացած են ծրվելու համար Տամիր թաղամասին մեջ տեղի ունեցած խնդիրը։ Թադական առումով տրամական հարցերու ընդհանուր թադախազ Ալի Իբրահիմ անպաստանակիր ներկայացուց ներքին աբահովության ուժերեն սպաներեն մեգուն, վարելանյութի մը ընկերության սեպագանադիրոջ և երրորդ անձի մտեմ, աբահովական ուժերուն և բետական այլ հաստատություններուն գեղձարարությամբ վարելիք վաճարելու հանցանքով։ Նույն ձիրի մեջ հարցակնության գանչված է նաև քաղտականներու հիմնադրամի նախկին դնորենը։ Իսկ դնդեսության նախարար Ալան Հակիմ հայտարարեց, որ իրենք թույլատրած են Լեպնի արդատրող 4 հավելյալ ընկերություններու աշխատանքներուն վերսկսումը։ Այդ ընկերությունները վերջերս ամբողջացուցած են առողջապահական չափանիշերը հարկելու բոլոր քայլերը։ Նախկին վարչապետ Սադ Ալ-Հարիրի խստիվ տադաբարդեց Ավստրալիո Սիդնի քաղաքի գետրոնական սրճարաններեն մեկուն մեջ տեղի ունեցած գործողությունը, որուն զոհկացած էին 2 բադանտներ։ Հարիրի այս կծով հերակիր հղեց Ավստրալիո վարչապետ Թոնի Աբոտին, որը մեջ թադաբարդեց նման գործողությունները, որոնք թիրախ կնդրեն անմեղ քաղաքացիներ։ Նույն ձիրին մեջ Ավստրալիո նախկին ընդհանուր մուֆտին հայտարարեց, որ Սիդնիի հարձակումը գործադրողը իրանցի ընդդիմադիր մներ, ծանոթ իր ոչ ռային անցյալով։
Իշխանությունները նախապես մերժած էին անոր ավստրալական հպատակություն տալ հոգեկան եւ մտային խանգարումներու պատճառով։ Գագնգալվի, որ առաջիկա գիրակի օր Լիբանան վերադառնան Մալիի մեջ ճախճախված ալջերական օտանավի լիբանանցի զոհերուն աջյունները։ Զոհերու մարմիններուն հետ Բեյրութ կվերադառնա նաև վերջին օրերուն արդերգրիա շրջակայությունը իրականացնող արդակին գործոս նախարար Ջիբրան Բեսիլը։ Բեյրութի մեջ տեղի պիտի ունենա պաշտոնական հիշադակի արարողություն, մասնակցության պատասխանատուներուն և զոհերու հարազատներուն։ Այս արդիվ վարչապետ Թամամ Սալամ պաշտոնապես հայտարարեց միօրյա սուկ։ Իրաքի մեջ քյուրդ զինյալներ կամ պեշմրգաները հաջողեցան Դաեշի զինյալներեն ազատագրել շարք մշրջաններ Սինջար լերան մոդերը։ Դաեշի զինյալները քյուրդերու լայնածավալ հարձակումին իբրև արդյունք նահանջեցին մինչև Տելաֆար և Մուսուլ։ Հարձակումին ընթացքին պեշմրգաները տված են մի քանի տասնյակ զոհեր և վիրավորներ, սակայն հաջողած են ազատագրել 8 քյուղեր և հասնել լերան ստորոտ։ Դաեշի զինյալները սակայն դակավին իրենց տիրապետության տակ կբահեն Նինվե նահանգին մեծ մասը, ներառյալ նահանգի մայրաքաղաք և Իրաքի երկրորդ մեծագույն քաղաք Մուսուլը։ Թուրքիո նախագահ Ռաջեփ Թայյիփ Էրդողան Անկարայի նախագահական պալատին մեջ ընդունեց Խաթարի Շեյխ Թամիմ բին Համադ Ալ-Սանի իշխանը, որուն հետ քննարկեց երկկողմանի համաձայնությունները և հարաբերությունները, շրջանային խնդիրները, միջազգային համատեղ հետաքրքրություն ներկայացնող հարցերը։ Էրդողան և Շեյխ Թամիմ նաև ստորագրեցին քաղաքական միացյալ հայտարարության մը թուրքական Քաթարյան ռազմավարական համագործակցության խորհուրդ մը գազմելու գաբակցությամբ։ Թուրքիո և Քաթարի ղեկավարները նաև ստորագրած են շարք մը համաձայնություններ զանազան ոլորտներու մեջ։ Անոնց հանդիպումին ընթացքին արձարձված են Սուրիո և Իրաքի զարգացումները ևս։ Իսրայելի վարչապետ Բենյամին Նատանյահու կարծիք հայտնեց, որ Պաղեստինի նախագահ Մահմուդ Աբաս կմտադրե Իսրայելին սպառնալ Մագի ապահովության խորհրդին մոտ միագողմանի քայլերու ձեռնարկելով։ Նատանյահուի խոսքով Իսրայել ցախողությամբ պիտի մատնե պաղեստինյան այդ ծրագիրը։ Մյուս կողմը պաղեստինի արտաքին գործոստ նախարար Ռիադ Մելիքի ակնկալեց, որ Մագի ապահովության խորհուրդը քանի օրերուն ընթացքին կվերարգե պաղեստինի անկախության վերաբերող բանացևին շուրջ։ Մագի ընդհանուր ժողովը Նյու Յորքի մեջ ճախճախիչ մեծամասնությամբ որդեգրեց բանացև մը, որ կհաստատե պաղեստինցի ժողովրդի ինքնորոշման իրավունքը։ Այս որոշումը գանխեց Մագի ապահովության խորհրդին մեջ կատարվելի քվեարկությունը պաղեստինյան արաբական բանացևի նախագիծին գծով, որ հստակ ժամանակացույց մը գտնե պաղեստինյան հողերու իսրայելյան բռնակրավման ավարտին համար։ Ընդհանուր ժողովին մեջ բանացևը արժանացավ 180 երկրի հավանության, միայն 7 երկիրներ թեմ քվեարկեցին, մինչ 4 ուրիշներ ծերմբահ մնացին։ Ապահովության խորհրդին մեջ սակայն բանացևի նախագիծը շատ հավանաբար փախի ամերիկյան վետոյին։ Իսկ այժմ կանցնենք ծանցումային դատարի, որ մեր հետ կներկայացնենք հայկական և միջազգային այլ լուրեր։ Հայաստանի Հանրապետության նախագահ Սերժ Սարգսյան, որ երեկ Բելգիկայի մեջ մասնակցեցավ Եվրոպական ժողովրդական կուսակցության կակատաժողովին, այսօր ընդունեց Եվրոպական խորհրդարանի փոխնախագահ ասկությամբ Լեհ Ռիչարդ Չարնեցկին։ Սարգսյան կարևորեց Հայաստան-Եվրոմիություն հարաբերություններու զարգացումները, անդիդել դվա, որ իր թեմս Լեհաստանի Հայաստան միջազգային ասպարեզին մեջ ունի վստահելի գործընկեր, որուն հետ բարեկամական հարաբերությունները հիմնված են պատմական առնչություններու և տարբեր հարցերու նկատմամբ ընդհանուր մոտեցումներու վրա։ Հյուրը նշեց, որ իր երկիրը շատ լավ կպատկերացնե և հատուկ ընփրնում ունի այդ աշխարհակաղակական կացության վերաբերյալ, որում մեջ կգտնվի Հայաստանը։ Զրուցակիցները կարևորեցին Եվրոմիության հետ Հայաստանի միջ խորհրդարանական համագործակցությունը, որտեղի կունենա Հայաստան-Եվրոմիություն խորհրդարանական համագործակցության անցնախումբի շրջանակներուն մեջ։ Տեսակցության ընթացքին քննարկվեցան նաև Ղարաբաղյան հագամարդության վերջին զարգացումները։ Հայկական դրամի փոխարժեքը այսօր շարունակեց բարելավում արձանագրել և հասավ մինչև 495 դրամի դոլարին փոխարեն։ Ասով հանդերձ, առաջին սպարողական արարգաներու քիներու բարձացումին տեմփողոքող քաղաքացիներ այսօր հավաքվեցան վարչապետարանին առջև և ներկայացուցին 6 կետերե պահակացած վահանչակիր։ Քաղաքացիները գոչք ուղեն քիները նվազեցնելու դնդեսական ցնցումին նախորդած թիվերուն, նաև չեղյալ համարելու գազի քիներու բարձացումը, որտեղի ունեցավ վերջին օրերուն։ Քաղաքացիները կառավարության տվին քանի օրվան վերջ ժամկետ կորձացրելու համար իրենց պայմանները, այլապես անոնք կխոստանան բոյկոտի ենթարկել մեծահարուստներուն վարած վաճառատուները, ինչպես նաև կսպառնան փողոքի հավաքներ կազմակերպել։ Երթուղայիններու վարորդները իրենց կարգին այսօր քանի օրով հետաձգեցին փողոքի արշավը և առիթ ընձայեցին գազի հարցի լուծման չանքերու հաջողության։ Բելարուսիո և Ղազախստանի խորհրդարանները այսօր վավերացուցին Եվրասիական դնդեսական միության Հայաստանի անդամակցության պայմանագիրը,
Ուստի միության կորձունեության առաջին օրեն 2015-ի հունվար 1-ին սկսյալ Հայաստան գտարնա միության բաշտոնական անդամ և գստանցնե պայմանագրով նախանշված բարդավորությունները։ Նշենք, որ Ռուսիա, Բելարուսիա և Ղազախստան Եվրասիական տնտեսական միությունը հիմնելու պայմանագիր մշակածային և ստորագրածային միասնապար, ապա այդ պայմանագրին միացած էր նաև Հայաստան, որուն անդամակցության պայմանագրի ստորագրությունը դեղի ունեցած էր հոկտեմբեր 10-ին։ Հայաստանին վերաբերող պայմանագիրը արդեն վավերացուցած է ռուսյո խորհրդարանը։ Արցախի սահմանները աբորինապար հատած երկու ադրբեջանցիներու թադավարության նիստերը այսօր անցան նոր փուլի պաշտոնական անպաստանագրի հրապարակումով։ Սահմանախախտներու կորձով գլխավոր թադախազ Գարեն Կապրիելյան ցերպագալյալ Շահբազ Գյուլիևին համար պահանջեց 22 դարվա բանդարգություն, իսկ Դիլհամ Ասկերովին ծմա բանդարգություն։ Թադախազը հանդես եկավ թադական ջարով և անպաստանակրով, որու մեջ կետրոնացավ վգաներու ներկայացուցած ցուցմունքներուն, հարցակնության ընթացքին ներկայացված դեղեկություններուն և շոշափելի փաստերուն վրա ներկայացնելու համար իր անպաստանակիրը։ Թադախազությունը նաև նշեց, որ հայասկի Սմպատ Ցագանյանի սպանությունը կորձատրած է Ասկերովը, մինչ Գյուլիև եղած է հանցավոր խմբակի մեկ անդամը։ Ան դեսանգարահանում չէ գադարած, սակայն միշտ եղած է հանցավոր խմբակի գազմին մեջ։ Միջազգային այլ լուրերով 25 անձերը սպանվեցան և շուրջ 103 ուրիշներ վիրավորվեցան Լիբիո Բենղազի քաղաքին մեջ գարավարական ուժերուն և ծայրահեղական միլիսներուն միջև շուրջ 8 օր ի վեր դեղի ունեցող փախումներուն ընթացքին։ Այսպիսով հոկտեմբերի գեսեն ի վեր Բենղազիի մեջ ծայրարած փախումներուն պատճառած զոհերուն թիվը բարձրացած է շուրջ 7475-ի։ Գարավարական ուժերը հաջողած են ծայրահեղական զինյալները դուրս շպրտել Օտագայանի շրջանեն և Փանագի ռազմագայաններ են, որոնք անցյալ օգոստոսին անցած էին միլիսներու դիրաբեդության տակ։ Գարավարական ուժերուն իշխանության տակ անցած շրջաններուն մեջ բնականոն աշխատանքը մասամբ վերականգնվեցավ, մինչդեռ նավահանգիստի շրջանին մեջ ձանր փախումները կշարունակվին։ Ռուսիա արդաքին գործոստ նախարար Սերգեյ Լավրով Միացյալ Նահանգներու արդաքին գործոստ նախարար Ջոն Քերիի հետ կայացած հերացայնային խոսակցության ընթացքին շեշտեց, որ Միացյալ Նահանգներու նախագահ Բարակ Օբամայի գոմե ստորագրված Ուկրաինայի ազատության մասին օրենքը կգրնա երկար ժամանակով խափանել Վաշինգտոնի և Մոսկվայի բնականոն փոխգործակցությունը։ Ուկրաինայի ազատության աջակցության մասին Ukraine Freedom Support Act 2014 օրինակիցը Օբաման ստորագրեց 3։ Օրենքը նոր բաժամիջոցներ կսահմանի Ռուսիոթեմ, ինչպես նաև կնախադեպե Ուկրաինայի հավելյալ օժանդակության դրամատրում։ Օբաման միաժամանակ հայտարարեց, որ թեև Ռուսիոթեմ նոր օրենք մը ստորագրած է, սակայն առայժմ դրամատիր չէ բաժամիջոցներ սահմանելու։ Վենեսվելայի նախագահ Նիկոլաս Մադուրոս սխալ կայլ համարեց Վենեսվելայի պատասխանատուներու թեմ Միացյալ Նահանգներու նախագահ Բարակ Օբամայի ստորագրած բաժամիջոցները։ Մադուրո Թվիտերի իր էջին վրա ամերիկացի նախագահային որոշումը որակեց սխալ կայլ և զայն համեմատեց Կուբայի մեկուսացման քաղաքականության հետ, որը Միացյալ Նահանգներ հրաժարեցավ վերջին օրերուն։ Օբաման երեկ ստորագրեց Վենեսվելայի մեջ մարդու իրավունքներու և քաղաքացիական ազատություններու մասին օրենքը, որ բաժամիջոցներ կնախադեպե բոլոր անոնցնեմ, որոնք կապ ունին այդ երկրի կառավարության կողմէ մարդու իրավունքներու խախտումներուն հետ։ Ավստրալիո Քուինզլենդ շրջանի ոստիկանությունը հայտարարեց 8 երեխաներու թիակները կամ բացահայտեց այդ թիակները Քեյնս քաղաքին մեջ։ Ոստիկանությունը նաև հիվանդանոց փոխադրեց վիրավոր գինը, 8 երեխաները թաշունահարված էին։ Ոստիկանությունը հայտարարեց, որ ամենայն հավանականությամբ հասարակությանը սպառնացող վտանգ չկա և հավանաբար այս արյունալի միջատեպը որևէ կապ չունի ահապեկչության հետ։ Թաշունահարության պատճառով մահացած երեխաները 1.15 տարեկան էին։ Հիշեցնենք, թե այս շաբթվա սկիզբը իսլամիստ ահապեկիչ մը Սիդնեի Լինդ ճաշարանին մեջ պատանդներ վերցուցած էր, սակայն ոստիկանությունը միջամտած էր և սպանած ահապեկիչը։ Կորձողության ընթացքին ահապեկիչը սպանած էր 2 պատանդներ։ Իսկ այժմ հասած է հաղորդման ավարտը, վերընթերցենք մեր գլխավոր լուրերը։ Քերիներուն հարազատները կտեսակցին բրիի հետ։ Աբաովական ուժեր կբացահայտեն սուրյացի ընդդիմադիրներ արևանքող խմբակմը։ Քրդական ուժերը կմոտենան Սինջար լերան։ Ֆյուչերեն այսպիսով կփակենք հայերեն լուրերով այսօրվան հաղորդումը և ցեզ հետ կլանք վաղաշապատ ժամը 4-ին։ساعات القادمة 20 أكتوبر 2020